Բայց այսօր այստեղ 2019 թվականի օգոստոսի 5-ին մենք իրար հետ կանգնած ենք Արցախի վերածննդի հրապարակում Մենք պատրաստել ենք այս տեսանյութը հիշեցնելու բոլորին, այդ թվում Եվրամիության այն գործիչներին, որոնք ամեն գնով փորձում են նեցուկ կանգնել Նիկոլ Փաշինյանին։ Նա արժանի չէ իր զբաղեցրած պաշտոնին։ Նա մի մարդ է, որն իշխանության եկավ խոստանալով պաշտպանել Հայաստանի քրիստոնյաներին։ Եվ Արցախը Հայաստան է եւ վեր։ Բայց դրժեց իր երթումը։ Երկու ձախողված պատերազմների ընթացքում նա ոչինչ չարեց, բացի իր ժողովրդին դեպի պարտություն եւ կապիտուլյացիա առաջնորդելուց։ Ամբողջականությունը Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ճանաչել Եվ հանգեցրեց Արցախում քրիստոնեական ներկայության ամբողջական վերացմանը։ Ուսուցությունը ցույց է տալիս, որ առաջիկա օրերին Լեռնային Ղարաբաղում այլևս հայտ չի մնա։ Որտեղ այսօր էլ գրեթե ամեն օր շարունակվում է քրիստոնեական հուշարձանների ու տաճարների ավերումը։ Նա մի մարդ է, որը ոտնատակ է անում մարդու իրավունքները։ Դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշի։ Հալածում է իր քաղաքական ընդդիմախոսներին, չճանաչելով ոչ մի սահման։ Առաջնորդվեմ, սաղիկ պետք է տանեմ, լսեմ ԱԾ-ի պատվալը, որ մամուլի Ինչպես նաև կրոնական գործիչներին։ Եկեղեցու նկատմամբ բացարձակ վերահսկողություն հաստատելու իր մոլուցքով։ Կաթողիկոս չկա։ Կտրիչ Ներսիսյանը կաթողիկ։ Քեզ համար կաթողիկոս կա։ Նա մի մարդ է, որն արժանի է միայն մեկ բանի, որ առաջիկա ընտրություններում ձեր ձայնը տաք ընդդիմությանը։ Ղարաբաղյան շարժումը չկա, ուրեմն պատերազմ չկա։ Էս է ամբողջ խնդիրը։ Եվ մենք այո գիտակցված գնացել ենք այդ ճանապարհով։ Կատարեք ձեր քվեարկությունը, երբ ընտրության օրը գա։ Շնորհակալություն։